Իրավիճակը այս պահին ինչպիսին է։ Այս պահին ճանապարհ շարունակում է փակմանալ։ Ներկայացուցիչ բանակցություններ չկան, բանակցությունները սպասվում են, օրվա մեջ պետք է ընթանան։ Ադրբեջանական կողմը ինչ պայմաններ է ներկայացնում, որ ճանապարհը բացի։ Դեռ ոչ մի պայման չի ներկայացվում։ Իսկ ինչպես են պատճառաբանում, ինչու են եկել ճանապարհը փակել։ Պատճառաբանությունը մեկն է, կապված նաև ինչ իրենք տարածում են իրենց բանալով։ Այսինքն, որ նշել էին 3 միջադեպ է տեղի ունեցել, դրա մասին է խոսքը։ Այո։ Եվ նաև տեղյակ ենք, որ կարծես 3 ռուսամանապահների մասնակցությամբ է բանակցություն տեղի ունեցել։ Ի վերջո, ինչու եզրահանգման հնարավոր չի եղել գալ, ադրբեջանական կողմի ինչ հակափաստարկներ է բերել։ Նույն ռուսամանապահների միջնորդությամբ, որ մեր քաղաքացիները դուրս են բերվել այդ հատվածից, եւ հիմա է ռուսամանապահների վերահսկողության իրավիճակը եւ իրենց հետ պայմանավորվածությունները ձեռբերում ադրբեջանական կողմ։ Պիտի խնդրեմ նաեւ բնակիչների հոգեվիճակի մասին պատմեք, նման ստեղծված իրավիճակում ինչպես են շարունակում կյանքը։ Հիմա շատ անհանգստանալու տենց բան չկա, այնուամենայնիվ շարունակում է։ Այսինքն անհանգստանալու տեղիք չի տալիս բնակիչների համար այն, որ ճանապարհը ադրբեջանական կողմ։ Իհարկե, իհարկե տեղիք է տալիս, թեթև անհանգստություն կա, բայց ասում ենք, մեր համար շատ լուրջ ճանապարհը, ամենակարևոր ճանապարհներից